Ատոմակայանը նախատեսում է 1.308.5 միլիոն դրամի ներդրումային ծրագիր իրականացնել։ 548 միլիոն դրամ կտրամադրվի երկրորդ էներգաբլոկի արդիականացման, 347 միլիոն դրամ լաբորատոր սարքերի ձեռքբերման, 167.7 միլիոն դրամ էլ ազդարարման համակարգի ընդլայնման համար։ 2023-ին արտաժույթի փոխանակման կետերում շրջանառվել է 1.8 միլիարդ միավոր ամերիկյան դոլար, 410 միլիոն միավոր եվրո և 143 միլիարդ միավոր ռուսական ռուբլի։ 2024-ի առաջին եռամսյակում անշարժ գույքի շուկայում իրավունքի պետական գրանցման 57.775 գործարք է իրականացվել։ Երևանին բաժին է ընկնում ընդհանուր գործարքների 28.9%-ը, հաջորդում է Կոտայքի մարզը 16.5% ցուցանիշով։ Լոռու և Տավուշի մարզերում հեղեղումների պատճառով ջրհեղեղից տուժած տնտեսվարողների համար վարկերի մարման ժամկետը կերկարաձգվի 1 տարով։ Շուրջ 100 տնտեսվարողների վարկային պորտֆելի մնացորդը գնահատվում է 150 միլիոն դրամ։ Հայաստանի բոլոր բանկերը 2024-ի մարտի վերջի դրությամբ շահույթով են աշխատել, բանկերի ակտիվների ծավալները կազմել են 9.4 տրիլիոն դրամ, 2023-ի դեկտեմբերի համեմատ աճը կազմում է 2.7%, 2024-ի մարտի վերջին 2023-ի դեկտեմբերի վերջի համեմատ ընդհանուր կապիտալի ծավալներն աճել են 7.2%-ով։